Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի, ըսհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թողումք մերոց բարդաբանած, եւ մի դանիր ըզմեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյե արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս Հավիդենից ամեն։ Իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն, ըսպարիս խորհել եւ խոսել եւ կործել, առաջի քո համենայն ժամ, ի չար խորհրդոց, ի փանից եւ ի կործոց, փրկյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Ամենասուրբ երրորդության Հորը որդիին եւ Սուրբ Հոգիին գահավադանք Գաբրիելի ծերամբ ավեդումին Քրիստոսի ծնունդին մգրդության չարչարանքներուն խաչելության երեքորյա թաղումին հարության Աստվածաբես համբարնալուն եւ հոր աչագո մնստելուն եւ ահեղ ու փառավոր երկրորդ քալուստին գնտունինք եւ գահավադանք ամեն։ Հրամեցեք։ Քարասնորյա աբաշխարության շրջանի մեջ ենք սիրելիներ։ Ահավասիկ ճիշտ գեսն է, որ վերջացավ բայցողության։ Երբ որ մենք գսկսին քալել, գամ լեր մակլցիլ, դեր մգասնի, որ մեր յետին գնայինք, դեսնելու համար, որ ուր հասած ենք։ Եվ երբ կդեսնենք, որ գես ճամպան գդրած ենք, այսպես մեր վրա նոր ուժմը գավակենք, մենք մեզ ասելով, որ գես ճամպան գդրեցինք, առաջ երտանք, շարունակենք։ Ճիշտ է։ Ահա սիրելներ բակի գեսը գդրեցինք։ Թիմացիս մնաց երկրորդ բաժինը, երկրորդ գեսը։ Բայց բակը սիրելիներ, ինչպես որ Բողոս Արաքյալը շատ սկանչելի գերբով իր աշակերտին Դիմոթեոսի խոսք մգսե եւ այդ խոսքը սիրելներ գուզեմ ցեզիալ փոխանցել Բողոս Արաքյալ իր աշակերտ Դիմոթեոսին առաջին Դիմոթեոսին ամագի մեջ 4-րդ գլխու 7-րդ համարի մեջ տեսեք ինչ կսե ինք զինքդ Աստված բաշտությամբ ապրելու մարզ է Աստված բաշտությամբ ապրելու մարզ է Հոգևոր կյանքը սիրելիներ մեկ անգամ չստեղծվիր մեկու մեջ Հոգևոր կյանքը ինչի նման է մարզանքի Այսինքն ինչպես որ երբ որ դուն գերտաս ներողություն ջիմ գերտաս մարզասրահ գերտաս երբ որ մարմինը դգար է առաջին օրը որ մարզանքն ես հանգարց դուն չես երտար մեծ մգամներով ճիշտ է ինչ պետք է ժամանակ նվիրում հարադեվություն այս բոլորը անել է յետք է որ գտեսնես որ փոփոխություն գրած կլաս Նույնպես ալ հոգևոր կյանքը սիրելներ մարդիկ կգարձեն որ մեկ անգամ եկեղեցիկացին, դարին երկու անգամ եկեղեցիկացին, մոմ վարեցին, ուրեմն հոգևոր կյանքի մեջ առաջացած են։ Եվ չափազանց սխալ է, երբ մեկը ցեզի հարցնե հավատացյալ ես, կամ մարդոց հաջի հարցնենք հավատացյալ եք, գսեն հավատացյալ եմ, բայց ոչ այդպես։ Այսինքն ինչ նշանակի հավատացյալ եմ, բայց ոչ այդպես։ Ոչ խորքով Հավատացյալը մեկ տեսակ կրնալալ, տեսակ հավատացյալներ չեն կրնալալ, գան հավատացյալներ, ճշմարիտ հավատացյալներ և գան գերձ հավատացյալներ, գերձավոր հավատացյալներ, որոնք աստուծո աչքին բարձրապես զզվելի են, ինչու, որովհետև դերը ինչ ըսավ որ քաղց եղեք, ըսավ որ գամ բաղ եղեք, գամ դակ եղեք, ճիշտ է, գամ այո,
կամ ոչ։ Եվ շարունակության մեջ նայեցեք 8-րդ համար ինչ կսե առաքյալը։ Որովհետև եթե մարմինի մարզանքները որոշ բաներու օգտակար են, իսկապես որ մարմնի մարզանքները օգտակար են, եւ գտելատրեմ ցեզի որ արավոտները արտնակ, քալեք, կամ ուդելեն վերջ չնստիկ, քալեք, օգտակար են մարմնի մարզանքները, բայց առաքյալը գսե որոշ բաներու համար օգտակար են, Աստված բաշտությունը ամեն բանի օգտակար է։ Մարմնական մարզանքը որոշ բաներու օգտակար է։ Քոլեստերոլ չես ունենար, բարձր ջնշում չես ունենար, թերեգրեսին չես ունենար, այս բոլոր բաները, որ հայերը ունին կամ մենք ասալ, բայց Աստված բաշտությունը ամեն բանի օգտակար է, եւ հիմա նայեցեք ինչ կսե։ Քանի որովհետեւ գխոստանա ցանկ դալ, թե այս աշխարհի մեջ եւ թե հանդերձյալի մեջ։ Ահա սիրելներ, թե ինչու համար կարևոր են հոգեվոր մարզանքները։ Ինչ են հոգեվոր մարզանքները։ Հիմա այդ օրվա նյութը չէ, բայց քանի մը բաներ ասեմ։ Հոգեվոր մարզանք է սիրելներ առավոտ կանուխ արտնալ եւ ինչպես որ մարզանքի ժամ ունի սովորությունից աղոտ կնել։ Աղոտ կնել շնորհակալության, աղոտ կնել փառապանության, աղոտ կայսպես կսկսի։ Շնորհակալությամբ, փառապանությամբ, ապա մեղքերը խոստովանելով, ապա խնդրանքները ներկայացնելով, ետ փառապանելով եւ ավարտելով։ Հոգևոր մարզանք է սիրելներ Աստվածաշունչ ընթերցելը։ Հոգևոր մարզանք է եկեղեցի հաջախելը։ Հոգևոր մարզանք է բակ բահելը։ Հոգևոր մարզանք է փերանեն մաքուր խոսքեր ելնելը։ Հոգևոր մարզանք է սիրելիներ բարեգործությունը։ Ասում բոլոր հոգևոր մարզանքներ են։ Հոգևոր մարզանք է ժամ դրամատրելը, հիվանդի, աղքատի, նեղյալի, մեգումը։ Այս բոլորը հոգևոր մարզանքներ են եւ որքան դուք ցեզ մարզեք, այնքան օգտակարություն կունենաք։ Սիրելիներ, այս բահոց օրերուն աբաշխարության հավաքական աղոթները, որ միասին կընթերցենք, անցնող շաբաթ ընթերցեցինք Սուրբ Մեսրոպ Մաշտոցի, Մեսրոպ Վարդապետ Մաշտոցի աբաշխարության թագավոր Հավիդյաներու 3 շաբթի օրվան աբաշխարության աղոթները, այսօր 4 շաբթի օրվան աղոթները պիտի ընթերցենք։ Եկեք միասին ոչ միայն աչքով ընթերցենք, այլ մեր սրդին մեջ են այս բոլոր բարերուն յետին մեր անձը տեսնենք, մեր բազմամեղ անձը եւ Տիրոջ ասենք դեր մեղա։ Ընթերցենք, գարտանք միասին։ Դերին շատ եղան անցիս կործած անօրենությունները եւ չհիշեցի քու ահավոր դադաստաններդ։ Արդ ձունգի կալով գաղաչեմ քեզի, աբաշխարություն շնորհե ինձի դեր եւ ողորմե։ Իմ անօրենություններս գլուխես ավելի վեր բարձրացան եւ ծանր փերանպես վրաս ծանրացան։ Անզգամությանս բաժարավ նեխեցան եւ փդեցան իմ վերքերս։ Երբեք չհիշեցի քու ահավոր դադաստաններդ։ Արդ ձունգի կալով գաղաչեմ քեզի, աբաշխարություն շնորհե ինձի դեր եւ ողորմե։ Ով երկնավոր հայր, մեր բաղադանքները քեզի կմատուցանենք։ Մի անդեսեր մեր բաղադանքները, այլ հերացուր մեզ մե քու փարգությունդ եւ հիշե որ քու բարերարությանդ բատկերն ենք։ Դերին քու կտություններդ խիստ շատ են, բարերարությունդ շնորհե ինձի, ինչպես մաքսավորին ողորմեցար, ինձի ալ ողորմե։ Դեր քու կտություններդ շատ են, ուստի արդարությանդ համեմատ փրկես զիս։ Շատ են անոնք, որոնք գահալացեն եւ գչարչարեն զիս, սակայն ես քու օրենքներդ երբեք չխոդորեցա։ Բարերարությունդ շնորհե ինձի, ինչպես մաքսավորին ողորմեցար, ինձի ալ ողորմե։ Անոխագալ եւ անիշաչար դեր, թուն որ մեղավորներուն վրա կտալով աբաշխարություն շնորհեցիր, արդ դեր իմ վրասալ կտա, անորեն եւ մեղավոր ծարայիդ, եւ ճարիք կորձողս փոխագերբե աբաշխարության զղջումին եւ ողորմե։ Գփարավորեն քեզ քու սուրբ դաջարիդ մեջ, թուն ունիս իշխանությունը
ողորմե մեզի։ Բայց ես քու մեծ ողորմությանդ ապավինելով դունդ պիտի մտնեմ եւ քու սուրբ դաջարիդ մեջ երգյուղածությամբ պիտի երգրբակեմ։ Դեր իմ թշնամիներուս բաժարավ քու արդարությանդ մեջ առաջնորդեզիս եւ քու ջամփաներդ ուղղե իմ արջևս։ Թուն ունիս իշխանությունը ողորմե մեզի։ Սուրբ դաջարիդ մեջ ով փառած թակավոր միշտ պիտի կովեն քեզ։ Թուն որ ցանկի եւ փրկության իշխանություն ունիս ողորմե մեզի։ Ամեն։ Թող Տերը ողորմի մեզի սիրելներ։ Եվ ինչպես անցնող շաբաթը լսի, միշտ լսած եմ, Տերը սիրելիներ ինչ է ողորմած, երգայնամիտ, փազու ողորմ։ Տերը սիրելիներ, եթե մեզի մեր մեղքերուն համացայն պիտի հադուցաներ նախքան Թադաստանը, եթե Տերը մեզի իսկապես չողորմիր եւ ապաշխարություն չդար, մենք ամենք սալ գորած էինք։ Անոր համար միշտ գսեմ, եկեղեցին սուրբերու դերը չէ, եկեղեցին սուրբ դառնալու դեր է, եկեղեցին մեղավորներու դեր է։ Անոնք, որոնք Հիսուսի ժամանակ փարիսեցիները իրենք արդար կնկատեին, առողջ կնկատեին, Հիսուս դարձավ ասավ, հեքնական այսպես, ես առողջներուն համար չեկա, այլ հիվանդներուն համար։ Դարձավ առոնց ասավ, ես արդարներուն համար չեկա, այլ մեղավորներուն համար։ Այսինքն, ասել ուզեց Հիսուս, փարիսեցիներուն, թբիրներուն, եթե դուք ցեզ արդար կնկատեք, ուրեմն ես ցեզի համար չեմ եկած։ Եվ եթե ես ցեզի համար չեմ եկած, ուրեմն դուք չեք փրկված, չեք կրնար փրկվին։ Իսկ եթե դուք ցեզ խոնարեցնեք, մեղավոր նկատեք, հիվանդ նկատեք, ապա եկեք ինձի, որովհետև ես ցեզի համար եկա։ Սիրելիներ, մեծ բահոց օրերուն չորեքշաբթի եւ ուրբաթ առավոտները արևակալի սկանչելի առողջությունները կգադարվին, զորս կրած է սուբ ներսե շնորհալի հայրաբեդը։ Անցնող շաբաթներուն երկեցինք հարևելիցը եւ ջկնավորին երկու դուները։ Այսօր ջկնավորը 5 դուները կփաղկանա, ջկնավոր, որտեղ առաջին բարերը ջկնավոր են։ Այսօր бид երկենք 3-րդ, 4-րդ եւ 5-րդ դուները եւ իրենց հորթորակները։ Սիրելիներ, երկեցինք ջկնավորներուն, հիմա այսօր бид երկենք մարտիրոսներուն, կսե ցանգալի մարտիրոսներ, Սուրբ Հոգին ճշմարտության օթևաններ, այսին ծեր մեջ Սուրբ Հոգին կփնագի, դուք որ Սուրբ Հոգիով հաղթեցիք գարիկներու եւ ցանկություններու, բարեխոսեցեք Տիրոջ, մեզի եկեղեցվո մանուկներու սավադացիալներու համար։ Դուք աշխարհի կովելիներ եւ փաղցալիներ, երկնային բեդություններուն կողմէ, այսին ռեշտակներուն կողմէ փաղցալիներ, դուք որ երանության հասակ, քան ավելի առաջ քան Մարտոց որդիները, բարեխոսեցեք մեզի համար, եկեղեցվո հավատացյալներուն համար։ Դուք որ ծեր անձը գամավոր բադարակ ըրիք եւ գադարյալ իմաստության հասակ, դուք որ փոխանակ գաթին զմայլեցուցիչ քինին խմեցիք, բարեխոսեցեք մեզի Տիրոջ մոտ, եկեղեցվո հավատացյալներուս։ Երկենք միասին։ Մարտիրոս ցանգալիկ եւ օթևան կոկվոյն ճշմարտության որ հաղթեցիք կոկվով գարյաց եւ ցանկության բարեխոսեցեք արդերվասն մանգանց եկեղեցվո կովելիք աշխարհի եւ փաղցալիք
մերնոցն բեդությանց որք երանության մասին հասեք կազամեն այն որ տիս մարդ կամ բարեխոսեցեք արդերվասն մանգած եկեղեցվոր գամավոր բադարակ մանգոնք դեյոտ և գադարյալքի մաստությամբ որք փոխանագատին արպիկ սկենիս մայ լեցոցիչ բարեխոսեցեք արդերվասն մանգանց եկեղեցվոր մարդիրոսակ ցանգալեք մարդկան աղցալեք հայ ցեցեգե սոր փոգվոյն դալ մեզս Paris քո վելիք վերնոց տասոց բարձանք աշխարհի խնդրեցեք սաղաղություն դալ եկեղեցվոր գամավոր սոր բադարակ հասագա մանգոնք հայ ցեցեգլինել և մեզ ցեզ բսագագից թող բոլոր սուրբերը բարեխոսը լան սիրելներ մեր բոլորի համար և աշխարհի խաղաղության համար որովհետև սուրբերը սիրելներ այն աղաղաղող ցայն են այն քաղցր բարի ցայն են որոնց աղաղագին թիմած սիրելներ դերը թեր աշխարհին գողորմի բայց օր պիտի կա ինչպես տեսանք Եզեկիելի մարգարեության մեջ երբ Աստված սուրբերուն բարեխոսությունը պիտի թատրեցնե եւ ասե ալ մի աղոթեք
ալ թատրեցուցեք ձեր աղոտները։ Ինչու՞։ Որովհետև Աստուծո փարգության բաժակը պիտի լեցվի եւ այս աշխարհի անորեն մարդիկը այդ բաժակը ծմրուր մինչև հադագը պիտի խմեն։ Սիրելիներ, դերը մեզի չսեր որ կացեք սրբվեցեք հետո եկեք, չսեր կացեք մաքրվեցեք, չսեր կացեք փրկվեցեք հետո եկեք, որովհետև դիրոջ մեզ ատ մեկը գրնա մեզ մաքրել, սրբել, փրկել, ոչ ոք։ Ադորամար Հիսուս ասավ ինձ եկեք, ովքեր, բոլորդ, հոգնածներ ինչ բանի, տարիքի մեջ, ծավերու մեջ և ձանրապերնվածներ, ինչ բանի դակ, մեղքերով։ Դարիքավոր ես, մեղավոր ես, հիմա թունը սկսար գարաբետ եղբայր արոյի։ Ուրեմն եկեք ինձի եկեք։ Ստերովետին այս Bible study-ին անպայման մարդ նվիդ լավ որ ամեն վարգան այո վիդս է։ Ժողովուրդ ծեր միտքենը սեք ծեր այոները։ Ուրեմն ինձ եկեք Հիսուս կսե և ես հանգիստ պիտի դամ ցեզի։ Այս հաջորդ երկը ճիշտ այդ երկն է։ Այս երկը սիրելներ այն երկն է որ գսե քրողը ինչպես որ եմ մեղքով լեցված խեղճ մեղավոր ու գործված աչքերս թեպի փրկիչ ուղած քարն Աստուծո քեզի գուքամ քանի որ դեր տուն հրավիրեցի լսիր ինձ եկեք ահա ես քեզի գուքամ եկեք սիրելներ մենգալ Հիսուսին երթանք եւ Հիսուսին բերենք ոչ միայն մեր անձերը այլ մեր զավակները եթե ունիք սիրելներ մոլորյալ զավակ եթե ունիք մոլորյալ թորնիկ եղբայր քույր մայր հայր հարազատ տրացի բարեկամ ծանոթ անծանոթ դիրոջ երթանք դիրոջ տարինք է դերնիս Անտրիաս Արաքյալը Պետրոս Արաքյալի եղբայրը գիտեք Սուրբ Գիրքի մեջ ինչ բանով ծանոթ է որ ինք ամեն անգամ մեկը կմոտեցներ Հիսուսի ինքն էր որ եղբորը մոտեցուց ինքն է որ սիրելներ ուրիշներ մոտեցուց Հիսուսի Անտրիաս Արաքյալի բեսը լանք ամեն անգամ սիրելներ երբ եկեղեցի գուքակ ցեզի հետ ձեր բարեկամը հրավիրեցեք ձեր ընկերուհին հրավիրեցեք ձեր եղբայրը քույրը մայրը զավակը հրավիրեցեք ոչ միայն սերդողությանց այլ բادرակներու ցեզի հետ տարեք այդ անց եղեք որբեսի սիրելներ բոլորն ալ Քրիստոսի ցերկերու մեջ լան երկենք Ինչպես որ է մեղքով լեցված խեղճ մեղավոր ու գործված աչքերս թեպի փրկիչ ուղղած կառն Աստուծո քեզի գոքամ ինչպես որ եմ չսպասելով հոգի սրբել բարափույսով քո արյունիդ լոգնայելով կառն Աստուծո քեզի գոքամ ինչպես որ եմ շատ դանչված եւ բազմաթիվ մեղքով բադած աստեն անտին միշտադանած կառն Աստուծո քեզի գոքամ ինչպես որ եմ տուն դեր գիտես իմ մեծ մեղքերս կճնչես աղդոտ
հոգիս տուն գսրպես կարնաս դուձո քեզի գոքամ ինչպես որ է այնպես գուքամ շնոր է որ միշտ քուքով տլամ ու հավեդյան երես տեսնամ կարնաս դուձո քեզի գոքամ ամեն Դիրոջ երտանք սիրելիներ Գիտեք սիրելի եղբայրներ եւ քույրեր Հաջող մարդիկ իրենց թարցը զղջումը ապաշխարությունը գեդացկեն ասելով որ թեր ժամանակ ունիմ Սիրելիներ գամ մեկը որ իր մահվան օրը գիտե ոչ ոք Եթե մենք չենք գիտեր մեր մահվան օրը ինչ ժամանակի մասին է որ խոսենք Հետևաբար Բողոս Արաքյալ գսե այսօր է այդ հարմար ժամանակը Այսօր է բահը որ դիրոջ դառնանք Այսօր է զղջումի ապաշխարության խոնարհումի բահը Մի է դա ցկեք Սիրելիներ գրնաբադահիլ որ Աստված հերուն է Մեկը հաջորդ վարգանին արդեն չլա բայց պիտի բադահի չէ Գամ մեկը անգողինինա հիվանդանոցինա եւ այլևս ոչ մտածելու կարողություն ունենա ոչ խոսելու ոչ շարժելու այլ խոսքով մահանա ուղեղով եւ վերջին ինքնամանա երբ պիտի ապաշխարե երբ մեղա Աստծո պիտի այսօր է բահը հիմա է բահը հիմա է որ անցը դիրոջ դիմաց խոնարեցնես եւ ասես դեր մեղա դեր մեղանչեցի կուտեմդ եւ սիրելիներ Որ պիտի կա որ ինչպես ասի Աստված ոչ միայն աղոթքները սուրբերուն պիտի գանքնեցնե այլ ապաշխարության ժամանակը պիտի գեցնե ապաշխարության ժամանակ պիտի չլա այլևս արդեն մենք կսերդենք այդ ժամանակը 7 անոթները ամանները եւ որ Փարգության Աստուծո պիտի տապի մարդկության վրա ապաշխարության ժամանակ պիտի չլա եւ մարդիկա պիտի չապաշխարեն հիմա է որ ուղիղ ջամփային որ մենք հագարակ կացեր էինք ընթաց կարած էինք չարին հետ հիմա ժամանակն է իդ ուղիղ ջամփու մեջ մտնելու ինչպես որ երբ որ ինքնաշարժ կշածադենդ գդարվիս խոսակցութենե գողքիներուտ հերացային գուկա գամ ռադիոն բացածեք գդարվիս հանգարց կդեսնես որ ուրիշ ջամփա մտածես ճիշտ է Ինչ գնես Եթե մանավանդ որ շրջանա չես գիտեր Փառք Աստուծո որ այս օրերուն շատ զարգացած է GPS սիստեմը Այսինքն GPS-ին վրա դու նշած կլաս որ ուր գուզես երթալ եւ GPS-ը եւ որ դու դուրս ելես ինքը քեզի կխոսի ինչ կսե Կսե որ իդ այս կոմը դարձիր քեզի իդ ուղիղ ջամփու մեջ կանե Հոգեվոր մարդոց GPS-ը Աստուծո խոսքն է Աստուծո խոսքն է Աստված սիրելներ մեզի կխոսի իր խոսքով Անոր համար մեր հայրերը այս գիրքը այս սուրբ գիրքը գոչած են Աստվածաշունչ Աստուծո շունչով գրված խոսք որ մեզ սիրելներ ուղիղ ջամփու մեջ կառաջնորդի Եկեք այսօրվան վերջին երկենք Մեղավորին դարձը եւ այդ դարձին մեջ այդ մեղավորի մեջ մեր անձը տեսնենք Մեղավորի մեջ մեր անձը տեսնենք, բայց սիրելներ դարձի մեջ ալ մեր անձը տնենք, որպեսզի Աստծո դառնանք։ Երգենք։ Թշվառության վայրին մեջ թափարեց երկար, քեզ մերու անջանաչ Դեր ինչպես ես կդար, ուղիղ ջամփեն հագարակ, ընթաց կարե չարեն, ահա որդիդ անարակ, քեզ գոքա համրորեն։
Մեղա Դեր Հիսուս, մեղքերս քեզ խոցեցին, ավախոդոր քայլերուս, որ սիրտդ արյունեցին, ուղիղ ջամփեն հագարակ, ընթաց կարեչահարեն, ահա որդիդ անարակ, զգուկա համրորեմ, ները օրտնյալ փրկիչիմ, որ լույսդ անդեսեցին, փոխախոսքիդ ողերիմ, ոսոխս ունգընտրեցին, ուղիղ ջամփեն հագարակ, ընթաց կարեչահարեն, ահա որդիդ անարակ, դեր գուկա համրորեն, մեղանչեցի քեզի թեմ, բայց տուն սիրեցիր զիս, զղջմամ շնորհքիդ եկած եմ, լուսավոր է հոգիս, ուղիղ ջամփեն հագարակ, ընթաց կարեչահարեն, ահա որդիդ անարակ, քեզ զգուկա համրորեմ, խնդրեմ հայրիմ երկնավոր, չնչե մեղքերս լման, որպես որդիդ ուխտավոր, մնամ քեզ միշտ անբաժան, ուղիղ ջամփեն հագարակ, ընթաց կարեչահարեն, ահա որդիդ անարակ, քեզ զգուկա համրորեմ, ուղիղ ջամփեն հագարակ, ընթաց կարեչահարեն, ահա որդիդ անարակ, քեզ զգուկա համրորեմ։ Փառք ես Աստված, փառք ես, հաղաքս ամենայնի դեր, փառք ես։ Աստուծո փառք, փառք, միշտ փառք, ամեն րոպե փառք, ամեն ինչի համար փառք սիրելիներ։ Բարի եկած եք սիրելի քույրեր եղբայրներ, Դեր Հիսուս Քրիստոսի սուրբ սիրով գողջունեմ ձեզ բոլորդ, բոլոր անոնք որոնք արդեն դարիների վեր այս սուրբ քրոջ սերտողությանց կեդևին, բոլոր անոնք որոնք նոր եկած են, ովքեր նոր եկած են առաջին անգամ, ինչ է ձեր անունը? Ադրինե Փարիկ հալուս քույրս, Աստված օրհնե, եւ բոլոր անոնք որոնք ետ վերադարձած են, այո Ալվարդ Փարիկ հալուստ, եւ ով նորեն ետ վերադարձած է այսօր, Փարիկ հալուստ բոլորից սիրելիներ եւ բոլոր անոնք որոնք ուղիղ եթերով կամ համացանցով գեդևին փյուր ողջույն։ Սիրելիներ, աշխարհը ահավոր վիճակի մեջ է, բայց այս բոլորը չեն զարմացներ մեզ, թերևս բզդիկ վախմը գբաջարեն, բայց Հիսուս մեզի ըսավ, մի վախնակ, փոքրիկ հոդ, մի վախնակ, որտև հայրս հաջեցավ ցեզի դալ երկնքի արքայությունը։ Երբ որ սիրելիներ մենք փոքրիկ էինք եւ ինքնաշարժի մեջ էինք կամ քնածքի մեջ էինք, գճամփորտեինք, հանգարց բամը որ բադահեր գվախնայինք եղբայրներով քույրիկով, հայրիկս եւ մայրիկս ամիջապես գսեին, մի վախնակ, հոսենք։ Կամ եւ որ քնածած էինք եւ ռումպերը գինային Լիբանանի քաղաքացիական պատերազմին, սարսափով գարտնայինք, երեխա էինք, բուջուր, ամիջապես հայրիկը կամ մայրիկը մեր ցերքեն կբռներ, գսեր մի վախնակ, հոսեմ։ Սիրելիներ, եթե օդարմը ըսեր մի վախնակ, վստահ եմ որ պիտի վախնայի, բայց քանի որ հայրիկը եւ մայրիկն էին ըսողը մի վախնակ, այդ ժամանակ զորավոր գսկայինք։ Հիմա մեզի սիրելիներ բարձ մարդիկ չէ որ գսեն մի վախնակ,
Ոչ այլ ցեզի ըսողը հայր Բարտևն է, որ մի վախնակ, այլ մեզի խոսողը, մեզի ըսողը Քրիստոս է։ Գսե մի վախնակ։ Ինչու՞, որտեղ Հիսուսը ասավ, խոստացավ. Ես ցեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Հիսուսը ասավ, որ աշխարհի մեջ պիտի լսեք բادرազներու ցայները։ Բայց ծեր սիրտերը թող չխրովին եւ չվախտան, որովհետեւ պետք է որ այս բոլորը բադահին։ Այս բոլորը պիտի բադահին։ Այս բոլորը պիտի բադահին սիրելներ, որբեսի զդվին բարիները չարերը իրար մե, որբեսի հայտնի երան թե ովքեր են ճշմարիտ հետևորդները Քրիստոսի եւ ովքեր են անօրենները։ Եվ իմանանք սիրելներ այս աշխարհեն վերջ այլևս հավիտենական օրտություն կա հավատացյալներուն համար, հավիտենական խաղաղություն, որ ոչ բادرազ, ոչ մահ, ոչ հիվանդություն, ոչ մեկ վախ կա, եւ ցավի սիրտ հավիտենական գորուստ կանոնք անոնց, որոնք թշվախտապար այս երկրի վրա Աստծո ջամփեն չկալեցին։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք կսերդենք հայտնություն Հովանու գիրքը, նոր գդագարանի վերջին գիրքը։ Եվ նոր գդագարանի վերջին գիրքը այս բոլորի մասին է, որ կպատնե մեզի։ Ցույց կտա սիրելներ, մենք արդեն հասած ենք 16-րդ գլխու, այսօր պիտի սերդենք 10 եւ 11 համարները։ 16 գլուխ որ սերդեցինք, անոնք որոնք սկիզբեն ներկա էին, անոնք որոնք սկիզբեն ներկա չէին, գրնան համացանցի ջամփով իմ գայքեչս այցելել եւ գայքեչիս մեջը հերթով ամբողջությամբ տրված են սերդողությունները, գրնակ մտի գնել սիրելներ, բայց այս բոլորի մեջ մենք սորվեցանք, որ դերը նախ հավատացյալները գարտնցնե, որ արթունը լան, որ մեղքերու մեջ չինան, հավատացյալները գզորացնե ու գմխիտարե, որ ոյե մեկ վնաս իրենց պիտի չհասնի, երբ որ դերը մեզի հետ է, հավատացյալները գզորացնե, որ նույնիսկ եթե նեղության մեջ են անցնին ոմանք, նույնիսկ եթե նահատակները լան, սակայն հավիտենական կյանք կա, եւ մյուս կողմեն դերը ցույց կտա, որ անօրեններուն վախճանը ինչ պիտի լա։ Սիրելիներ, 7 գնիկներ կային, քիրք մգար 7 գնիկներով փակված, դեր Հիսուս քարնուգը ինքն էր որ բացավ այդ գնիկները եւ ամեն մեկ գնիկը, այդ ամեն մեկ գնիկը որ բացավ, ահավոր նեղություն եղավ աշխարհի վրա։ Աշխարհի 1/4-ը բջացավ։ Աբա 7 հրեշտակներ 7 փողեր հնչեցուցին։ Ամեն մեկ փողը որ հնչեցուց հրեշտակը աշխարհի մեջ ահավոր բան բադայեցավ եւ աշխարհին 1/3-ը վերջացավ։ Հիմա 7 հրեշտակներ իրարու հաջորդելով 7 ամաններ անոթներ գտապեն, որոնց մեջ Աստուծո փարգությունները, հարվածները կան։ Մենք տեսանք առաջին հարվածը երկրին եղավ եւ երբ որ հրեշտակը թափեց երկինքեն իր ցերկի մեջի անոթը ամանը, սկավառակը երկրին վրա մարտիկը սիրելներ ահավոր բալարներով, ուրեցներով են բռնվեցան, թարախոտ ուրեցներ, ամբողջ մարդոց մարմինը ուրեցներ եղան, բայց որոնց մարմինները, միայն անոնց, որոնք հնազանդեցան ներին, կամ պիտի հնազանդին ներին Հագաքրիստոսին, որոնք սիրելիներ սատանան պիտի բաշտեն, որոնք սատանային հետևեն պիտի երթան, պիտի անարգեն Աստուծո օրենքները, եւ անոր արձանին պիտի երգրբակեն, եւ անոնք պիտի հարվածվին։ Երկրորդ հրեշտակը տեսանք, թե ինչպես իր ցերկի ամանի բարունակությունը երբ որ թափեց սիրելներ ձովուն վրա, եւ ձովը լերտացած մերելի արյունին պես լերտացավ։ Աբա սիրելներ երրորդ հրեշտակը իր ցերկի ամանը երբ որ բարբեց, այս անգամ աղբյուրներուն եւ կեդերուն վրա, աղբյուրներն արյունի դարձան։ Հետևաբար ձովը այլևս ցուգերը ամբողջությամբ գենտանները մերան, ինչ որ մեջը գենտանի գար ամենը մերան, գարելի չէր ցուգուդել, գարելի չէր ձովային ոյ մեկ սնունդ առնել, գարելի չէր նավարգել, աղբյուրները եւ կեդերը ճուրերը այլ խոսքով ըմբելի բոլոր ճուրերը արյունի վերածվեցան, գարելի ճուր խմել։ Չորրորդ հրեշտակը տեսանք սիրելիներ, որ երկինքեն իր ցերկի սկավառակի մեջի Աստուծո բադիժը հարվածը թափեց, այս անգամ արևուն վրա եւ արևը գրգնագիորեն հազարաբադիկորեն ավելի դակցավ, արդոնություն դրվեցավ արևին, որ ինչն է խանցե մարտիկը, այրե մարտիկը եւ մարտիկ այրեցան, ահավոր ցավերու մեջ, ահավոր ցևով այրեցան։ Այսօր պիտի սերդենք 5-րդ հրեշտակին աշխարհին վրա թափելիք բադիժը։
Տեսնենք սիրելներ, որ 5-րդ հարվածը ինչ պիտի լար։ Եվ որ 4-րդ հարվածը սերդեցինք, տեսանք, որ այս բոլոր հարվածների մեջ մարդիկ ոչ միայն չաշխարեցին, այլ ավելին վադերին, հայոյեցին Աստուծո։ Տեսնենք 5-րդ հարվածի ժամանակ ինչ պիտի բադայի, եւ եկեք սերդենք մանրամասնությամբ սիրելներ, գարելի մանրամասնությամբ։ Նախ 10-րդ համարը միասնապար գարտանք եւ փառարփար ցեզի կբացատրեմ։ 5-րդ հրեշտակը իր անոթը բարբեց Քազանին քահին վրա եւ անոր թակավորությունը խավար դարձավ։ Մարդիկ ցավեն իրենց լեզուները գխածնեին։ Սիրելիներ, երբ որ հատկապես 10-րդ, 14-րդ եւ 15 գլուխները սերդեցինք, այնտեղ ցեզի որ Սատանան միշտ գփորձե նմանագել ինքզինքը Աստուծո եւ Սուրբ Երրորդության հետ։ Ստագե նմանագել կնշանակի կապի ենել։ Ինչ որ է Սուրբ Երրորդությունը Սատանան գուզե նույն ցևով ներկայանալ, որպես ինչն է մարդիկը մոլորեցնե, խապե։ Տեսեք, մենք կսենք ամենասուրբ Երրորդություն, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Սատանան ամենասուրբ Երրորդության թիմած ամենասուդ եւ ամենաչար Երրորդությունը պիտի գազմե։ Վիշապը, որ Սատանան է, առաջին քազանը, որ Հագաքրիստոսն է, ներն է, եւ երկրորդ քազանը, որ սուդ մարգարեն է։ Տեսեք, ամենասուրբ Երրորդության թիմած ամենասուդ, ամենաբիղձ Երրորդությունը։ Սատանան ինքզին կնմանցնե, որու Հայր Աստուծո, առաջին քազանը, այսի ները Հագաքրիստոսը ինքզին կնմանցնե, որու Քրիստոսի Աստծո որդին, սուդ մարգարեն ինքզին կնմանցնե, որու Սուրբ Հոգին։ Շատ բարի։ Այսքանն էլ բավարար չէ։ Այստեղ սիրելներ կտեսնենք, նայեցեք ինչ կսե, 5-րդ հրեշտակ իր անոթը բարբեց, որու քահին վրա, Քազանին քահին վրա։ Ուրեմն, ինչպես որ Աստված թակավորություն եւ քահ ունի, Աստծո քահի մասին խոսեցանք եւ որ 4-րդ գլուխը սերդեցինք, չէ՞։ Գիշեք, Հովհաննես Արաքյալ երկինք հապշտակվեցավ եւ տեսավ Աստուծո քահը։ Այստեղ ալ Սատանան գնմանագե ինքզինքը եւ ինքն ալ գունի թակավորություն եւ քահ։ Տեսակ։ Նաեւ սիրելիներ, ինչպես որ Աստված ամբողջ դիեզերքին թակավորն է, Սատանան ալ ամբողջ երկրին, աշխարհին թակավորն է, թակավորը պիտի ըլլա եւ պիտի բարդատրե իր թակավորությունը, ինչպես մենք կարդացինք 10-րդ գլուխ Սերդածադեն 16-րդ համարի մեջ, փոքր թե մեծ, հարուստ թե աղքատ, ազատ թե ծառա, բոլորն ալ իրեն պիտի ենթարկե։ Թեր սիրելներ խորհրդանիշներու մասին խոսած եմ ցեզի, օրինակ Հիսուս գներգայնա որպես արյուծ, Դավիթի արյուծ, կամ Հութայի արյուծ, Սատանան ալ Սուրբ Գիրքի մեջ գներգայնա որպես ինչ? Արյուծ։ Գտեսեք, որ շատ խորհրդանիշներ կան, որ Սատանան կողծած է, կողնա Հիսուսեն։ Հիսուս որպես Աստծո որդի ներկայացավ, Սատանային գործակիցները պիտի ներկայանա որպես փրկիչ։ Հիսուս փրկիչ է, ինքզին պիտի ներկայացնե որպես փրկիչ։ Ահա սիրելներ շատ բաներ կան, որ Սատանան միշտ կուզե ինքզին նմանագել, որպեսզի այդպիսով շփոթ պատճառե եւ մարդիկը իրեն քաշե։ Հիշեցեք, Սատանան երբ որ ստեղծվեցավ առաջին օրը, սիրելներ ինքը հրեշտակ էր, հրեշտակապետ էր։ Եվ երբ որ մեղանչեց ու դուրս տրվեցավ, նայեցեք որու մոտեցավ, մարդուն մոտեցավ։ Մարդուն մոտեցավ, որ մարդը սխապե։ Եվ մարդուն ինչը սա որ եթե ուդես այս ձարի բդուղեն, բարի եւ չարիքի դության, ոչ թե բինի մերնիս, այլ ինչի պես միդլաս Աստվածներու պես։ Որովհետև սիրելներ, մարդը որու ենթակա էր, մինչև իր մեղանչելը, որու ենթակա էր, որու
Աբրիկ Աստուծո։ Եվ որ մարդը մեղանչեց, որու ենթակա եղավ։ Ով եղավ մարդուն Աստվածը։ Սատանան ինչ կուզեր լալ։ Աստված։ Տեսակ ինչպես խապեց։ Տեսակ ինչպես խապեց։ Ադորամար Պողոս Արաքյալը գսե որ այս աշխարհի Աստված ով է։ Սատանան։ Ահա սիրելիներ, տեսեք ինչպես իրարու կապված են ամեն ինչը եւ Սատանան պիտի ինքզինք հայտարարի Աստված այս աշխարհի ինչ որ հիմա քիչ վերջ նորեն Սուրբ Գիրքեն ցեզի համար գբերեմ երկրորդ Թեսաղոնիկեցներու Գիրքեն։ Հիմա քանի որ այստեղ խոսի Քազանին քահին մասին, հարցում ուր է Քազանին քահգամ, քանի որ այս դեպքերը պիտի բադահին ժամանակներու վաղճանին աշխարհի վաղճանեն ամիջապես առաջ, հետևաբար հարցնեմ, ուր պիտի ըլլա Քազանին կամ Սատանային քահը, ուր պիտի ըլլա, որովհետև չմոռնաք, որ երբ որ Հովհաննես Արաքյալ հայտնությունները ունեցավ, այս հայտնությունները Պատմոս կղզին վրա եւ գրեց հայտնության այս գիրքը, Սատանային քահը ուր էր Հռոմի մեջ։ Ինչու է Հռոմի մեջ, որովհետև ով էր այդտեղ Հռոմեական գայսրությունը, որ ինչ կներ, գահալաձեր, գսպաններ քրիստոնյաները։ Հստակ է։ Հիմա Քրիստոսի երկրորդ կալուստեն առաջ Սատանային քահը կամ ներին քահը, այս հագաքրիստոսին քահը ուր պիտի ելա։ Հռոմի մեջ, նոր դաջարի մեջ, շատ բարի։ Մեծ հավանականությամբ, չեն գիտեր անշուշտ։ Բայց Սուրբ Գիրքի խորը ուսումնասիրելով սիրելներ, մեծ հավանականությամբ Երուսաղեմի մեջ։ Ինչու Երուսաղեմի մեջ։ Որովհետև ինչը պիտի սարքեն։ Երրորդ դաջարը պիտի սարքեն։ Ոչ թե Հարության դաջարի մեջ, այլ որովհետև հրյաները կսպասեն իրենց ինչը Մեսիան։ Եվ Մեսիան պիտի ելա ինչը իրենց բրգիչը։ Իսկ Սատանան ինչ պիտի հայտարարի ինքզինք, կամ ները որ պիտի կա, ինչ պիտի հայտարարի ինքզինք, որպես բրգիչ պիտի հայտարարի։ Հիմա ընթերցեմ ցեզի երկրորդ Թեսաղոնիկեցներու նամակը սիրելներ, երկրորդ Թեսաղոնիկեցներու նամակի երկրորդ գլխու պիտի գարտամ ցեզի 3 եւ 4 համարները։ Տեսեք ինչ կսե այստեղ Պողոս Արաքյալ։ Չլա որ մեկը ցեզ խապե ովևէ ցևով։ Որովհետև դիրոջ օրը պիտի չկա, մինչև որ նախ չկա դիրոջ դեմ վերջին ապստամբությունը։ Դիրոջ օրը թեր չեկած, վերջին ապստամբությունը պիտի լա։ Սատանային ապստամբությունը, վերջինը։ Եվ ուրեմն չհայտնվի անօրենության մարմնացումը եղող մարդը, անօրենության մարմնացումը, այսինքն բղձության մարմնացումը եղող մարդը նախ պիտի կա։ Մարդը, որովհետև սիրելներ Սատանայի ուժով եկող այս ները ոչ թե հոգի պիտի լա, այլ ինչ պիտի լա, մարդ։ Եվ անիկա անօրենության մարմնացումն է, ինչպես որ Հիսուս սրբության մարմնացումն է, ները անօրենության մարմնացումը պիտի լա, նաև գսե այստեղ գորուստի սահմանված հագարագորտը, ինքը քանի որ պիտի հագարագորտի Հիսուսին, հագարագի Հիսուսին, Աստուծո, հետևաբար, բայց ինքը նաև գորուստի սահմանված է, որ պիտի գործվի, հավիդենապես, չկա աշխարհություն իրեն։ Եվ շարունակությունն այցեք։ Ուրեմն անիկա պիտի կա, որ պիտի ընթիմանա թեմթն է, Աստված գոչված եւ մարդոցմե բաշտված ովևէ բանի։ Աստված կբաշտեք, երկրի վրա կբաշտեք, ով ինչ կբաշտե, ամենուն թեմ պիտի դնե, մինչև իսկ Աստուծո դաջարի մեջ պիտի նստի եւ ինքզինքին համար պիտի հայտարարե, թե Աստված է։ Այս բոլորը սիրելներ պիտի բադահին։ Եվ բադահելու համար պետք է որ դաջարը սարքվի։ Երուսաղեմի դաջարը։ Եկեղեցու հայրերեն շատերը ասած են, որ դաջարը պիտի չսարքվի։ Սիրելիներ, այ իրենց ժամանակներուն չգար այս, որտեղ հրյաները սրբված էին։ Երևակայեցեք, որ հրյաները 2000 տարի ոչ պետություն ունեին, ոչ բան։ Իսկ այսօր հրյաները սիրելիներ ամեն ինչ կնեն, որբեսի դաջարը սարքեն։ Աստված վկայ է։ 10 օր առաջ
եւ որ այս պատերազմը նորը սկսավ, այսպես մինագս խորտածությանս մեջ, իմ առօրյա խորտածությանս մեջ կմտածեի, որ այնպիսի պատերազմը պիտի ստեղծվի հրյային կողմէ, որ հրյան պիտի խորամանկությամբ թշնամիին զենքով, թշնամիին երկրեն այնպիսի ռումբը պիտի նետե Աքսայի եւ Ժայրի երկու գղզիներուն վրա պիտի բայթեցնե այդ մզգիթները, իսլամական մզգիթները, որ իրենց համար երրորդ ամենասուրբ վայրն է, եւ բիդեսեմ որ բայթեցավ, արտոնություն պիտի չդրվի, որովհետեւ այս ուրեմն կառավարությունը սիոնական կառավարություն է, պիտի չդրվի որ վերաշինվի եւ այդտեղ պիտի սարքեն Սողոմոնի երրորդ տաճարը եւ հոնե որ պիտի սպասեն իրենց մեսիային կալուստը։ Սիրելիներ, 4 օր առաջ խախամ մգա մդիկ արի այս իրենց շատ դեղդոտ պերամունի այս իրենց հրյաներու խախամը շատ դեղդոտ որ Հիսուսը ծաղրելու անգլերեն խոսի Հիսուսը ծաղրելու համար Jesus Christ չսեր JC գսե JC Penny ծաղրելու համար Հիսուսը Գիտեք ինչ ասավ որ պետք է ասավ մեր կառավարությունը ասավ արիտեն օգտվի ռումբն է դեսավ թշնամին երկրեն եւ այս երկու բաները մզգիթները բայթեցնեն այնինչ որ ես մտածել էի եւ ասած էի հոգեվոր եղբայրներու ճիշտ նույնը ասավ ճիշտ նույնը որովհետեւ սիրելիներ իրենց ամբողջ ծրագիրն է ասիգա եւ Երուսաղեմ եղած ադենս ես տեսա, որ ամեն ինչը պատրաստեր են իրենք, ամեն ինչը, խունգի սեղանը, զոհի սեղանը, ամեն ինչը, անշուշտ դաբանակ ուխտին բիդի չէ լավ, որովհետև դաբանակը Հիսուս Քրիստոսն է, դաբանակը չեկա գորած է, դաբանակը Հիսուսն է, եւ սակայն այս բոլորը պատրաստված են քահանաներու, սկեսները, ամեն ինչը, խունգը, ամեն ինչը, մնացել է որ տաճարն սարքվի եւ սիրելներ, սկսած է ամեն ինչը Եվ նոր բանը սորվեցա, որ չէի գիտեր։ Գիտեի մեկ բան, որ ուսումնասիրությունից սորվեցա սիրելներ, հրյաները կսպասեն ինչպես ասի մեսիային կալուստին, եւ իրենց մեսիան իրենք պիտի գոչեն ինչ Դավիթի որդի, չէ՞։ Մենք գիտենք, որ Սուրբ Գիրքի մեջ Դավիթի որդի ով կգոչվի։ Հիսուս Քրիստոս, որովհետեւ ինքն է ճշմարիտ մեսիան։ Բայց նոր գիծա, որ նոր սորվեցա, որ հրյաները բացի Դավիթի որդի են, որ իրենց մեսիան պիտի լա, որ պիտի կա Նաև կսպասեն ուրիշ մեսիայը, որ իրենք կգոչեն Հովսեփի որդի, եւ ասիգա սիրելիներ, բادرազմող մեսիան է, որ պիտի պատրաստե մյուս մեսիային կալուստը։ Եվ անիգա հետաքրքրական է, հետաքրքրական puzzle-ներ են, որ Կովկովի ուղերից մեջ կուքան, սիրելիներ, գսեն, որ կարևոր չէ, որ այս առաջին Հովսեփի որդի գոչված մեսիան հրյա ալլա։ Գրնավոյ մեկ ասկելալ, որ հրյաներուն պարիք պիտի ընե, բادرազմներու ճամփով իրենց երգիրը դալով եւ պատրաստելով մեսիայի կալուստին։ Այս բոլորը վստահ եմ, որ շատ բաներ գսեն այսօր մեզի։ Շատ բաներ գսեն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ժամանակները մոդեցած են։ Նորեն գսեմ Չլավ որ մեկը ցես խապե եւ ժամանակ դասե որ այս ժամանակ ով որ ցեզի է նույնիսկ եթե ես ասեմ ցեզի ուրեմն աղանթավոր եմ ես ըսկուշ եղեք Հիսուսը ոչ ոք գիտե օրը կամ ժամը բայց Հիսուսը որ եւ որ տեսնեք այս բոլորը կգադարվին գիտեք որ իմ կալուստս մոդ է այդ մոդն սիրելներ չեն գիտեր աստվածային ժամանակը երբ է ստագ է ես ցեզի եղելությունները տեպքերը գսեմ երբեք ժամանակ չեմ ասեր եւ երբեք մարդու չհավատակ որ ժամանակ ասե բայց արթունը լանգ ժամանակները շատ շուտ կմոդենան, որովհետև Հիսուսի խոսքը կա։ Հայրը հավատացյալներուն համար ժամանակը ինչ հրավ։ Գարցուց, որբեսի հավատ չգործընծնենք։ Դերը կգարցնե ժամանակները եւ այս բոլորը շատ արագ կլան, որովհետև սիրելիներ երևակայեցեք, որ դարիներով բادرազմը լա մարդուն աշխարհի մեջ համաշխարհային բادرազմները լան, համաշխարհային Աստված մի արասե։ Ինչ կլա մարդոց հավատքը։ Ահա որ դգդկարանա Հետևաբար տեսեք արդեն բادرազմներ ուրիշ երկիներու մեջ են հերավոր երկիներու մեջ մարդիկ արդեն գաստվին էկոնոմիկ ծևով, տնտեսական ծևով, վախից ամեն ծևով
ուր մնաց որ ամբողջ աշխարհը մխրջվի այս պատերազմի մեջ։ Եվ չարը գուզե, տեսեք սիրելիներ հիմա միջին արևելքի մեջը ինչ չափ երկիրներ արդեն գփորձեն ներկրավել այս բոլոր պատերազմի մեջը։ Եվ Աստված մի արասե, որտեղ համաշխարհային պատերազմի սեմի գանկնած ենք։ Բայց այս բոլորը սիրելիներ ըստ էզի որ պետք է այնպես փրկվի շատ, որբեսի եւ որ ները կա ինչ բերե իբրև թե խաղաղություն։ Անորոշ մի ուրախանակ որ պատերազմներ են, մի ուրախանակ որ մարդիկ մեռնին, հիմա գսեմ որ մարդիկ մեռնին ուրախացեք, այն իմաստով որ իսլամը գմեռնի կամ մյուսը գմեռնի։ Սիրելիներ, արթուն եղեք, ձեր հոգի աչքերը բացեք եւ ձեր հավատքի կյանքը սրբությամբ ապրեցեք։ Արդյոք ուրեմն քահը Երուսաղեմի մեջ պիտի լա, գրնալալ, որովհետև ները մեծ հավանականությամբ այդտեղ հայտնվի եւ այդտեղ են կառավարվի, եւ որովհետև շատ լավ գիտենք, որ ամբողջ աշխարհը որ երկրեն կառավարվի Հրեաստանեն։ Ցավի սիրտ։ Ասիկա իրականություն է։ Գամ գրնալալ, որ սիրելիներ երկրորդ Քազանը որ սուդ մարգարեն է, եւ ասած եմ ցեզի որ սուդ մարգարեն պիտի կա եւ անիկա պիտի քաչալերե մարդիկը որ միանան, շադեր սուդ մարգարեն գսեն որ Ռոմեն պիտի կա եւ նույնիսկ ավելի սեղմելով ուրեմն օղակը գսեն Վատիկանեն։ Ամենայն թեպս սուդ մարգարեն մեկ խոսքով գրոնական հաստատություն է։ Գրոնական անձ պիտի լա։ Կամ հաստատություն, գազագերբություն, կամ անձ, որ պիտի քաչալերե մարդիկը, որտեղ մարդիկ գրոնքին կապված են գահավադան ղեկավարներու, ինչպես որ այսօր չար ղեկավարը սիրելներ չար, ուրեմն մեծավորը գրնա մարդիկը այնպես նել որ իրմով ներկրավե եւ իր չարությունը ծածկե մարդոց զինք պաշտպանելով։ Աշխարհի մեջ ասիկա շատ կբադայի, չափազանց։ Հետևաբար այս բոլոր մեզի ցույց կտան, որ լուրջ հարցեր կան։ Նաև ասեմ, քահը այս բարակային, աթորը քահը գրնա խորհրդանշել ժողովուրդը, որովհետև թագավորը առանց ժողովրդի թագավոր գրնալալ, ոչ։ Հետևաբար հոգևոր հայրը Զարե Սրբազանը գսե, այստեղ եւ որ գսվի Քազանին քահը, կնշանակե Քազանին հպատակները, Քազանին ցերկին տակ գտնվողները, հետևորդները եւ հետաքրքրական է օրինակ ես օրինակ մբերեմ մենք կգարտանք որ երբ որ հրյա ժողովուրդը եբրայեցի ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսի քերութենեն եւ որ ցերպազադեցավ առաջին բادرազմը որ մղեց ամաղեգացներուն թեմեր եւ որ Մովսեսի ցերկերը փարսացուց եւ սկսան ախտել բայց եւ որ ցերկերը օգնեցան իր ցերկին դա քարեր տրին եւ հաղթանակ դարին ամաղեգացներուն թեմ եւ այդ վայրի մեջը սեղամը գանկնեց ուրեմն Մովսեսը եւ այդ սեղանին անունը Մովսես տրավ Եհովա Նիսի գնշանագե դերը իմ հաղթանակի տրոշակս է ինչու որտեղ Աստված ըսավ դեսեք ինչ ըսավ ուրեմն Մովսես ներողություն ըսավ դերը սերունդ բիդի բادرազմի ամաղեգի թեմ որտեղ դիրոջ աթորին թեմ ցերկ վերցուց ինչ կնշանակե դիրոջ աթորին թեմ ցերկ վերցուց այսին դիրոջ ժողովրդին թեմ ցերկ վերցուց հստակ է հետևաբար այստեղ քահը գրնան նշանակել սատանայի հաբադակները այսինքն անհավատները Սիրելներ, որ իմաստնալ առնենք, ները պիտի կա Երուսաղեմի մեջ հայտնվի, Հռոմի մեջ, կամ աշխարհի ովը մեկ անգյունը Ամերիկայի մեջ, ինչ ալլա, կամ քահը առնենք որպես հբադակ, բոլոր իմաստներն ալ նույն են, այն իմաստով որ սատանան սիրելիներ թշպախտապար այս մարդոց սրդերուն վրա նստավայր պիտի ունենա։ Եվ որ գտեսնենք որ աշխարհը երթալեն գճարանա մարդոց սրդերու մեջ, մարդոց աչքերու մեջ, մարդոց հոգիներու մեջ ինչը գտեսնենք սատանայի ներկայությունը։ Սիրելներ արդեն մարդոց թեմքերեն հայտնի են։
Մարդիկ կտեսնես, որ ես փանդարգյալներուն որ գայցել էի սարսափելի պատկերներ կա, չէի սարսափել, բայց սարսափելի պատկերներ կար, ինչպես սիրելներ, մարդը Աստուծո պատկերով ստեղծված է, սատանայի գերբարանք ստացած է։ Եվ գտեսնենք այստեղ, որ 5-րդ հրեշտակը իր ցերկի մեջ գտնվող անոթը ամանը սկարաբարագը գտապե քազանին վրա, քահին վրա, եւ անոր թակավորությունը ինչ կդառնա խավար։ Սիրելիներ, քազանը ները իր թակավորությունը ճիշտ է որ ամբողջ աշխարհին վրա պիտի դարածե եւ Աստված խավարով պիտի հարվածե անոր այսպես կոչված անսասան թվացող քահը եւ անոր հպատակները սիրելիներ իսկական խավարի մեջ պիտի լան ճիշտ ինչպես որ մենք դեսած ենք 9-րդ բադիժը երբ որ Աստված 9-րդ հարված երբ որ Աստված տվավ Եգիպտոսի վրա ինչ տիրեց սիրելներ շոշափելի եւ թանցր խավար Գարտացեք Ելից գիրքը 5 դագարան 10-րդ գլուխ պիտի տեսնեք որ շոշափելի խավար եղավ եւ Փարավոնին դունը բալադը բոլոր իրեն հպատակներուն բալադը եւ բոլոր եգիպտացիներուն բալադը դուները ամբողջությամբ խավարի մեջ մնացին ամբողջությամբ եւ 3 օր մարդ չգրծավ դեղեն շարժիլ Ճիշտ հագարագնալ եբրայեցիներուն կողմը ինչ եղավ Եբրայեցիներուն կողմը սիրելներ գսե Ելից գիրքը ամբողջությամբ լույս էր ամբողջությամբ իրենք լույսի մեջ կգալեին իսկ եբրայեցիները լույսի մեջ կգալեին իսկ մեղավոր մարդիկը խավարի մեջ Սիրելիներ ճիշտ նույնը պիտի բադահի Ճիշտ նույնը պիտի բադահի անոր համար դերը գսե մի վախնակ փոքրիկոտ Ան որ ճշմարիտ հավատացյալ է լույսի մեջ են պիտի գալե Ան որ սիրելին ան որ անորեն է խավարը իր վրա պիտի բադե եւ թանցր խավար ահավոր խավար Եվ ինչու համար Աստված խավարով զարգավ գիտեք Աստված խավարով զարգավ Եգիպտոսը հին Եգիպտոսը որբեսի առաջին ցույց տար Եգիպտացիներուն չաստվածներուն ոչնչությունը լալը եւ իր ժողովրդին ցույց տար թե ինչ է ճշմարիտ Աստված ճաշտությունը Հիմա նույն ցևով Աստված սիրելիներ ցույց պիտի տա որ աշխարհի փրկիչ համարվող ները Հագա Քրիստոսը իր ունեցած ամբողջ զորությամբ ոչինչ է իր ունեցած զորությունը ոչինչ է եւ հավատացյալներուն դերը ցույց պիտի տա որ ով որ իրեն հավատարիմ մնա ինք Աստծո լույսի մեջ են պիտի գալե եւ ասեմ ցեզի եւ քանի համար պիտի գարտամ 5 դագարանին մեջ են Աստված այս բոլորի մասին խոսած է մարգարեներուն բերնով խոսած է որ ծանր խավար պիտի լա շատ ծանր Գարտան ցեզի քանի մարգարեներու քրություններ համբերությամբ մտի գրեք նախ Եսայի մարգարեն 60-րդ գլուխ 2-րդ համար գսե Վասնզի ահա խավարը երգիրը ու մարախուղը ազգերը պիտի ծածկե Խավարը երգիրը պիտի ծածկե եւ մարախուղը ազգերը պիտի ծածկե բայց քու վրա դերը պիտի ծակի եւ անոր փառքը քու վրա պիտի երևնա Հովելի մարգարեություն երկրորդ գլխու առաջին երկու համարները նախ կգարտամ հետո 31-րդ համարը Գսե Հովել մարգարեն կամ Հովելի մարգարեության մեջ են Սուրբ Հոգին գսե Սիոնի մեջ փող հնչեցուցեք ահազանգ թող լսվի Սուրբ լերանս վրա Երգրին բոլոր բնագիչները թողան, քանզի դիրոջ օրը գուքա, խավարի ու մեկի օրը, ամբի ու մարախուղի օրը, արևը խավարի պիտի դառնա ու լուսինը արյունի, դեր դիրոջ մեծ ու ահեղ օրը չեկած։ Ամովսի մարգարեությունը պիտի գարտամ ցեզի 5-րդ գլուխ 18-րդ համարը
եւ 8-րդ գլխու 9-րդ համարը։ Տեսեք, նախ վայով գսկսի Ամոսը, գսե. Վայ ցեզի, որ դիրոջ օրվան գցանգակ։ Ցեզի ինչ պիտի լա դիրոջ օրը, անիգա խավար է եւ ոչ թե լույս, այնպես պիտի լակ, խավար պիտի լակ։ Եվ 8-րդ գլխու 9-րդ համարի մեջ գսե այն օրը գսե դեր Եհովան, արևը գեսորվան ադենը մարը պիտի մտցնեմ ու ցորեգվան լույսին ադենը երգիրը պիտի խավարեցնեմ։ Եվ մեկադալ գարտամ Սոփոնիայեն առաջին գլուխ 14 եւ 15 համարներ։ Դիրոջ մեծ օրը մոդ է ու խիստ գարդորա, խիստ գաջաբարե։ Սիրելներ, դիրոջ օրը մոդ է, չմոռնաք անցյալ շաբաթ տեսանք, որ արևուն ինչ դրվեցավ արդոնություն։ Հիմա դիրոջ օրն ալ գարձեք անցնավորյալ ծևով է, մոդ է, գարդորա որ շուտ կա, բայց դերը ինչ սած է, գեցիր։ Որտև դերը գրնա օրվան հրամայել, որ ինչը լա, ամիջապես կա։ Լավ լսեցեք հիմա։ Գսե, դիրոջ մեծ օրը մոդ է ու խիստ գարդորա։ Դիրոջ օրվան ցայնը գուքա, զորավորը հոնթարնաբես բիդի աղաղագե, այն օրը փարգության օր է, նեղության ու դարաբանքի օր, գործանումի ու ավերումի օր, խավարի ու մեքի օր, ամբի ու մարախուղի օր է։ Ահա դեսեք սիրելներ, որ ինչ ահավոր օր պիտի լա այդ օրը։ Եվ հիշեցեք, որ Հիսուս ինքալ ըսավ, որ ինչեր պիտի բադահին երկնքի մեջ, նշաններ տվավ Հիսուս։ Օրինակ Մարգոսի ավետարանի 10-րդ գլխու 24 համարի մեջ Հիսուս ըսավ, այդ օրերուն, այդ նեղութենեն ետք արևը պիտի խավարի եւ լուսինը այլևս պիտի չփայլի։ Սիրելիներ, եւ որ դուն երթակ, գիտեմ որ ծանր են այս բոլորը մարսելը հիմա, բայց դուն երթակ նորեն մտի գրեք այս բոլորը։ Այս բոլորը պիտի գադարվին, Հիսուս ըսավ, երկինքը եւ երգիրը եթե անցնի, իմ խոսքերս պիտի չանցնին։ Պիտի գադարվին այս բոլորը։ Բայց նորեն գսեմ, հավատացյալներուս վրա Աստուծո լույսը պիտի կա։ Անոր համար մեր վրային թոթափեն գեղձ հավատացյալի հակուստը, հանենք, թիմագը բադրենք, մենք մեր թիմագը բադրենք։ Առաջ որ սիրելներ դերը մեր թիմագը բադրե։ Ճշմարիտ հավատացյալի կյանքով ապրենք այլևս։ Ճշմարիտ։ Այսօր սիրելներ, մարդիկ կհբարդանան, թե իրենց չանքերով թարը լուսավորած են։ Գիտությունը, բազմազան գիտության հասած են, զարգացուցած են գիտությունը, կհբարդանան այս բոլորով։ Չեն գիտեր, որ այս բոլորը ով կարողություն տվավ իրենց, դերը տվավ կարողություն, որ հասնին, շատ բարի, բայց դժբախտաբար, երբ որ դերը իրենց կարողություն տված է, որտեղ մենք Աստծո պատկերով ու նմանությամբ ստեղծված ենք։ Սիրելիներ, այս բոլորը պետք է մեր մեջը, մարդոց մեջը արտնցնեին ինչը, այն զգացումը, որ մենք այս բոլորը ի վերուստ ենք ստացած, շնորհակալություն հայտնենք Աստծո, փոխանակ շնորհակալություն հայտնելու մարդը ինչ կլա այսօր։ Գաբարդանա, Ոստվול, ինքը հրած է, իր ցերկով, եւ քանի որ ինքը հրած է, ուրեմն բեկչունի Աստուծո։ Եվ սիրելներ, բայց չեն գիտեր, որ երբ իրենք զիրենք Աստուծմե հերացնեն, ինքնաբերաբար գինան որու ենթակայության տակ, սատանային։ Եվ որ սատանան կա ու իրենց հետ կործակցի, ասե որ ես եմ փրկիչը, դնդեսությունը բարձրացնե ամեն ինչը, ամեն ազգերու ղեկավարները իրեն պիտի հնազանդին, բոլորն ալ պիտի երգրբակեն իրեն, որովհետև սատանան ինչ կխոստանա։ Սատանան բաշտոն, թիրք, հարստություն, հաջույք, ամեն տեսակ աղդոդություն, ամեն տեսակ։ Այդ կխոստանա սատանան։ Սատանան դիրոջ մեջ չէ որ խոստանա ասե որ խոնարեցեք։ Սատանան Հիսուսի մեզ պիտի չսե որ ով որ գուզե ինձ ետևի թող խաչը առնե դեպս կա։ Ընդհակառակը սատանան պիտի սե ինձ եկեք դուք հբարտներ եւ հարուստներ եւ ես ցեզ ավելի պիտի հարստացնեմ։ Եկեք ինձի ուժովներ եւ ես ցեզ ավելի պիտի ուժովցնեմ։ Հռոմեացիները այդպես կսեին։ Հռոմեական գայսության մեջ այդպես էր։ Հիսուս շրջեց ամբողջ սիրելներ բապությունը ասելու համար ինձ եկեք հոգնածներ եւ ծանրաբեռնվածներ։ Ադոր համար այսօր
Տիշպախտը բար սիրելներ, մարդիկ կան ձաղրելով մեզ գսեն քրիստոնեությունը հոգնածներու գրոն է։ Ավելի լավ է, որ մենք հոգնած գոչվինք, Քրիստոսի ցերկերու մեջ հանգչինք եւ զորանանք թշնամին բարդեցնենք, քան թե հբարտ գոչվինք եւ սատանային ցերկին դակ գործանենք։ Սիրելիներ, հետաքրքրական է, որ խավարը պիտի բադե իրենց։ Ինչ խավարի մասին է։ Ասիկա սիրելիներ, ոչ թե այն խավարը պիտի լա, որ արև երթանի խավար պիտի լա։ Խավարը մնե, որ Աստվածը ստեղծած է։ Հետաքրքրական է, եւ որ Ծննդոց գիրքը գարտան կսե, որ եւ Աստված լույսը ինչեն բաժնեց խավարեն 5-րդ համարի մեջ։ Եվ լույսին անունը դրավ ցերեկ, եւ խավարին անուն դրավ գիշեր։ Ուրեմն եւ Եսայի մարգարեի 45-րդ գլխու 7-րդ համարի մեջ Աստված գսե ես է որը ստեղծած եմ լույսը եւ ես է որը ստեղծած եմ խավարը։ Եվ այստեղ հրեշտակը որ Աստուծո բադիժը գտապե, ինչ գտապե խավար։ Ուրեմն խավարը նաեւ կոյությունը պիտի լա, որ պիտի թափվի մարդոց վրա։ Եվ ադորամար գսվի թանցր խավար, ադորամար գսվի շոշափելի խավար։ Խավարը որ գնա շոշափել, այդքան ծանր խավար պիտի լա։ Այսօր այդ մասին գմտածեի, դեղ մասա որ խելքս սկսավ, չէ, բամը չեղավ, բարձաբես որ Աստուծո զորության վրա մտածեցի, որքան խորունգ է, որքան սիրելներ, Աստված ամեն ինչ ասած է մեզի, ամեն ինչ, արթնցնելու համար, Աստված այս բոլորը գսե ոչ թե վախ պատճառելու համար, այլ գսե որ սիրելներ մարդիկ հերու մնան սատանայեն եւ իրեն մոտենան, ստագ է։ Ինչպես որ մամաներ, բաբաներ, եւ որ դուք զավագին գսեք որ նայեր ըսկուշ եղիր եւ օրինակ բզիկ վախ մը գվախցնես, գսես որ ամոխոչոն պիտի կա քեզ պիտի դանե, կամ Հայաստան մեշոկ բաբին գսե, մեշոկ բաբին պիտի կա քեզ դանե։ Իրականության մեջ մի վախցնեք ձեր զավակներ, բայց նպատակը ոչ թե վախցնել է, այլ նպատակը ըսկուշացնել է, չէ՞։ Հիմա Աստված բաբան մեզ մեշոկ բաբանով չի վախցնել մեզի, բայց Աստված բաբան մեզի սիրելներ մեր միտքը կփանա։ Մեր միտքը կփանա, որբեսի կարողանանք մենք ճշմարտությունը ըմբռնել, այո, եւ գիտնալ խավարը լույսեն զադել։ Եվ հիշեցեք Հիսուսի խոսքը, որը սա Հովանու Ավիդարանի 3-րդ գլխու 19-րդ համարի մեջ։ Այս է դատաբարտությունը, որ լույսը աշխարհ եկավ, բայց մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան լույսը։ Մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան լույսը։ Ինչու՞, որտեղ իրենց գործերը չարի։ Սիրելիներ, երևակայեցեք, որ չար մարդիկ խավարը ավելի գսիրեն, քան թե լույսը։ Եվ քանի որ խավարը գսիրեն, ուրեմն ինչ պիտի կա իրենց վրա ավելի։ Խավար պիտի կա։ Խավար պիտի կա։ Թե որքան ժամանակ պիտի դեպես սիրելներ այս հարվածը, չեն գիտեր։ Եգիպտոսի վրա 3 օր դեպեց։ Բայց որքան կդեպե չեն գիտեր, բայց ասոնք վերջին հարվածներն են։ Ոմանք մեկնիչներեն սիրելներ գուզեն ասել, որ այս խավարը հոգևոր իմաստով պետք է դիտել, այսինքն այդ ժամանակներուն աշխարհի վերջին առաջ այնքան անփարոյություն պիտի լա աշխարհի մեջ, այնքան աբագանություն պիտի լա, որ խավարի պես պիտի լա, եւ նաեւ ուրիշներ գսեն, որ երկնքին այդ արևը որ պիտի խավարի, լուսինը որ լույս պիտի չդա, աստղերը որ իրենց լույսերը պիտի չդան, այդ ժամանակ է որ այս բոլորը պիտի բադայի, բայց ինչ ալ բադայի մեկ կարևոր բան։ Տեսեք, արդյունքը այս բոլորին։ Ինչ կսե շարունակությունը, մարդիկ ցավերեն իրենց լեզուները գխածնեին։ Սիրելիներ, լեզուն խածնել նշանակ է իմաստը ահավոր ցավի, ահավոր վշտի խորհրդանիշ է։ Ինչպես որ Հիսուս ուրիշ պատկերը կործած է, ագրաները ինչն էլ գրջդել։ Ուրեմն սիրելներ այս երկու պատկերներն ալ լեզուն խածնել կամ ագրաները գրջդել, երկուքն ալ կնշանակե խորունգ ցավիմը,
խորունկ մտադանչության ցավի վիշտի արդահայտություններ են։ Եվ հիշեցեք, Հիսուս շատ կկործածը գսե որ այդ օրերուն պիտի բռնեն եւ պիտի ասե խավարի մեջ նետեցեք ուր պիտի լան եւ իրենց ագրաները գրջդեն։ Կարդացեք Մատթեոսի 21-րդ գլուխը 10-րդ համար, նույնը 25-րդ գլուխ 30-րդ համար պիտի տեսնեք։ Սակայն պետք է նշել որ այստեղ մարդոց աբրած ցավը սիրելներ գապված չէ խավարին հետ։ Հիշեցեք որ առաջին հարվածը եւ որ եղավ մարդոց մարմնին վրա ամբողջությամբ ինչեր ելան բալարներ, այսինքն ուրեցներ, քերելեն, քերվեդուկ կալեն, ամբողջ թարախները բայթած, երևակայեցեք ցավը եւ հիշեցեք 4-րդ եւ որ բանը եղավ, բադիժը թափեցավ, արևը ինչ ըրավ, խանցեց, հետեւաբար այս բոլորը մարդու մեջ ինչ տվին, ցավ եւ հետաքրքրական է սիրելներ այդ ցավին մեջը իրենց լեզուն սկսան խածնել։ Հետաքրքրական է որ այս բոլորը պիտի բադահին բոլոր անոնց որոնք դժբախտաբար սիրելիներ պիտի երգրբակեն չար սատանային։ Հարցում երբ է որ հիվանդը ավելի հիվանդ կսկա ցերեկը թե ոչ գիշերը գիշերը այս ցավերը այս խիստ ցավերը երբ պիտի ապրին այս մարտիկը խավար ժամանակ ոչ թե գիշերը այլ խավարի ժամանակը եւ որ խավարի հարվածը կա երևակայեցեք ուրեմն արդեն սիրելներ ահավոր քերվդուկի ահավոր խանցված ահավոր վիճակի մեջ է ոչ մեկ տեղ չի գա մարդը որ գիտությամբ գբարդանա որ ինքը այսօր ամեն ինչի տեղը կգտնա չէ եւ հիշեցեք որ նույնիսկ երկրորդ կազանը այսին Հագա Քրիստոսը հրաշքներ ունենալու հրաշքներ կատարելու կարողություն ուներ դեսած էինք 10-րդ գլխում մեջը անիկա որ գրծած էր սիրելներ ներին որ սուրով գլուխը գդրված էր բժշկած էր զինք աստուծո դված խավարին եւ այրվածքին եւ ուրեցներուն ոչ մեկ թարման պիտի չկարողանա բերել ոչ մեկ աստուծո դված բադիժեն ոչ ոք կրնա ազատիլ ոչ ոք եւ վրանալ խավարը պիտի կա ուրեմն երևակայեցեք որ գրգնագի հազարաբադիկ պիտի լա իրենց ինչը իրենց սիրելներ դարաբանքը ահավոր ցևով պիտի դարաբին եւ պիտի խածնեն իրենց լեզուները հետաքրքրական է շատ հետաքրքրական բացատրությունը տված է 300 տարի առաջ Պետրոս անունով arczepiskopos-ը Աղամալյան գսե որ ինչու համար լեզունին պիտի խածնեն որովհետեւ մենք մեկ համար առաջ 9-րդ համարի մեջ տեսանք որ երբ որ այս բոլոր բադիժները եկան ապաշխարեցին ինչերին հայոյեցին որութեմ աստուծո եւ հաջորդ համարի մեջ աբի տեսնենք քանի որ հայոյեցին իրենց ինչով իրենց լեզուով հիմա ժամանակ եկավ որ աստուծո բադիժ ժամանակ ինչը խածնեն իրենց լեզուն խածնեն լեզուն գսե Պետրոս arczepiskopos շատ հետաքրքրական գերբով Առաջինն է որ ցավը գզկա ինչպես որ մեծահարուստը երբ որ գրագին մեջն էր ինչը սավ հայրապրամին հայրապրամ գաղաչեմ քեզի ղրգե Ղազարոսը որ իր մադը շուրին մեջ տաթխե եւ իմ լեզվիս տպցնե որովհետեւ գրագի պես գայրի Սիրելիներ լեզուիս տպցնե չսեր մարմնիս տպցնե լեզուիս որովհետև վայ իմ լեզուիս որ ես չապաշխարեցի վայ լեզուիս որ ես բղձալից խոսքերսի վայ լեզուիս ինչպես որ սիրելներ երբեմն երբ որ բզդիկ էինք մենք սխալ բան ասեինք հանգարց մաման ինչ կսեր լեզուտ խած գամ մաման գսեր ախ եկեք մեզ արծեք Պերանտ պաց, մաման, հալեբի գարմիր բիբեր գտներ, հալեբի գարմիր բիբերը, այնքան գծու էր, որ այլևս ինքնապերապար ալելույա գերք էինք,
Այո, սիրելիներ, լեզուն խածնել։ Եվ ադոր համար մենք մեր լեզուն հիմա խածնենք, որ Թադաստանի ժամանակ մեր լեզուն չխածնենք։ Հիմա է խածնելու ժամանակնից։ Հիմա է, որ երբ որ սիրելիներ մեր պերնեն դուրս ելե ամեն ինչը, որտեղ գիտեք լեզուն ինչի գնամանցնեմ ես։ Լեզուն սիրելիներ չրհորին մեջ իջած բարանն է։ Չրհորը ուր է սիրտը։ Սիրտը ինչն է մարդուն ամբողջ մտքին ուղեղին նստվածն է, նստարանն է։ Հոն Հիսուսը սա որ ինչ որ մարդու մեջ կմտնի անչե որ կբղձե, այլ ինչ որ մարդուն սրդին մեջ են գելե։ Շատ լավ։ Եթե սրդիդ մեջ փարիփան գա, սրդիդ մեջ են ինչ գելե փարիփան։ Եթե սրդիդ մեջ չար բան գա, սրդիդ մեջ են ինչ գելե չար։ Ինչպես որ երբ որ չորորի մեջ բարանը գիճեցնես, թույլը գա։ Թույլը քեզի ճուրը գկաշե, ինչ ճուր գկաշե։ Եթե ճուրը որտնոդած է, որտնոդած ճուր քեզի վեր գանե։ Եթե ճուրը քաղցր է, քաղցր ճուր գանե։ Եթե աղի է, աղի ճուր գանե։ Այնպես ալ սիրելիներ, լեզուն ադիգա է, որ գիչնե սրդի մեջ են գավակե գելե։ Եվ որ քեզի փամը գսե մեկը, սիրելիներ սրդի մեջ են ասավ։ Ադոր համար մի արդարացներ տուն քեզ, սիրելի եղբայր եւ սիրելի քույր։ Ասիր մեղայի եգուր, անոր որ ցավցուցիր։ Անոր որ ցավցիր ասես որ լեզուս փրտեր, լեզուս կդրվեր եւ չսեի մեղ կորձեցի, ներեինցի։ Չներես անգամ իրավունք ունիս, բայց ներեինցի, մեղ կորձեցի լեզվովս։ Սիրելիներ, եկեղեցվո մեջ, մեր եկեղեցվո մեջ, Հայաստանի Ցարակելական Սուրբ եկեղեցվո մեջ բادرակներու ընթացքին հաղորդենեն առաջ մեղան կգարտանք։ Մեղայի ընթացքին լեզվի համար հadouk բաժին կա։ Մեղանչեցի չար խոսքերով լեզվովս։ Եվ գիտեք ինչ։ 18 մեղքեր գիշվին։ 18 մեղքեր։ Մեղաչարապանությամբ լեզվիս, սդախոսությամբ, սուդ երթմնազանցությամբ, հագարագությամբ, վիճապանությամբ, քսուտադարգապանությամբ, ձաղու զրախոսությամբ, հերցախոսությամբ, անիծապանությամբ, դրդնչելով, թշկոելով, փամփասելով, հայոյելով, մեղ Աստծո։ Հետաքրքրական է, ասիկա մեր հայրերը սիրելներ քրած են հայրավոր դարիներ առաջ։ Այսօր բժշկական գիտությունը կփաստե որ լեզուն 18 մգանները փաղկացած է։ 18 մեղքեր նշած են մեր հայրերը որ լեզուն գրնանել։ 18 մեղքեր։ Ահա սիրելներ, լեզունին պիտի խածնեն։ Լեզունին պիտի խածնեն։ Այս բոլորը սիրելներ բարաբի կրված են։ Ոչ։ Անցնենք հաջորդ համարին։ 11-րդ համար, այսօրվան վերջին համարը։ Իրենց ցավեն ու վերքերուն գոդանքեն գհայոյեին երկինքի աստուծույն եւ սակայն չաշխարեցին իրենց կորձերեն։ Վայ մարդկության։ Սիրելներ դեսեք որ օր մարդկությունը քազան պիտի դառնա։ Դեսեք որ մարդկությունը օր պիտի չարանա։ Պիտի չարանա։ Սպասելի էր որ այս բոլորեն վերջ մարդիկ ապաշխարեին, չէ՞, բայց արդեն ապաշխարության ժամանակը վերջացավ։ Ինչպես 9-րդ համարի մեջ տեսանք 4-րդ հարված եւ որ եղավ 9-րդ համարի մեջ տեսանք, որ մարդիկ չապաշխարեցին եւ չփարավորեցին Աստված, այլ հայոյեցին, այստեղ սիրելիներ գտեսնենք, որ հարվածներու ենթարկված մարդոց անուղա ընթացքը գտեսնենք, անոնք ուղղվելու դրամատրություն չունին, ընդհանրակը անոնք սիրելներ, երբ որ ցավերը գունենան իրենց մարմնին վրա, ինչպես որ անցյալին փարավոնը, Եգիպտոսի փարավոնը իր սիրտը գարձրացուց ամեն մեկ հարվածենի հետ, այդ ժամանակ սիրելներ, մարդիկ իրենց սիրտը ինչ միտենեն, պիտի գարձրացնեն, պիտի չհավատան Աստծո, եւ ոչ միայն պիտի չհավատան, ներողություն, սխալ փառքորձացի, պիտի մերժեն Աստված, եւ ոչ միայն պիտի մերժեն Աստված, այլ սիրելիներ պիտի հայեն Աստծո։ Ինչու համար էսի սխալ կործածեցի, մասնավորը այդ բառը եւ էսի սխալ կործածեցի, որովհետեւ անդրադառնակ ու երբեք չմոռնակ։ Անցող շաբաթ ցեզիսի որ անհավատ մարդ գա աշխարհի վրա, անհավատ մարդ չգա։ Մարդիկ իրենք անհավատ գհրճագեն, գհամարեն,
բայց կհարցնես, որ ներողություն ինչ բանի անհավատ ես, կսե Աստուծո չեմ հավատար։ Երբ որ դու արդեն գսես, որ Աստուծո չեմ հավատար, ուրեմն դու կհավատաս, որ Աստված գա, որուն դու չես հավատար։ Ուրեմն անհավատ մարդ չկա, որովհետև մարդ, որ փանագանությամբ ստեղծված է, մարդը փանագանությամբ գիտե, որ ստեղծիչ կա։ Բարձաբես, որ ոչ թե անհավատ են, այլ զաստված ուրացող են, զաստված մերժող են, Աստուծո գոյությունը, ինքնությունը, էությունը մերժող են, հստակ է, ուրեմն անհավատ չեն, եւ ուրգե գիտենք անհավատ չեն, որովհետև նայեցեք ինչ կսե, իրենց ցավեն ու վերքերուն գոդանքեն, գոդանքը նշանակե ահավոր ցավ, գոդա վերքը, գահայոյեին, որու Չէ, Աստուծույն չէ, փառնացեք ինչ կսե, երկնքի Աստուծույն, որովհետև երկրի վրա էլ Աստվածներ կան, երկրի վրա չաստվածներ կան, մարդիկ սարկած են այդ չաստվածները, գիտեն այս մարդիկը, որոնք ցավ պիտի գրեն, վիշտ պիտի գրեն, գիտեն, որ այս իրենց եկած բադիժները ոչ թե երկրի վրա արցաններեն են, չաստվածներեն են, որոնց յետին թևեր կան, չարվոքիներ կան, ոչ, այս եկած բադիժը ուրգե է, երկինքի աստուծմե է, երկինքի, ով է երկինքի աստվածը, երկինքի աստվածը դիեզերքի աստվածն է, որ Հիսուս մեզի սորվեցուց և ըսավ, երբ աղոթեք ասեք, հայր մեր, որ երկինս ես, որ երկնքում ես, որ երկնքի մեջ ես, ահա սիրելիներ, ասոն Կիդեն, ոչ թե անհավատ են հետևաբար, այլ բարձաբես սիրելներ չեն ընդունիր զաստված, չեն ուզեր, գմերժեն Աստուծո հավատալ և երգրբակեն որու, բիդի երգրբակեն սադանային և մերժելով արարիչը, մերժելով դերը, իրենք ալ ահավոր ծավերու բիդի ենթարգվին։ Եվ եղբայրներ քույրեր, Աստուծո բադիժները անպայմանորեն պիտի կան, անպայմանորեն, պիտի կան ու թափին անոնց վրա, և անոնք պիտի տեսնեն Աստուծո մադը այս բոլոր բադիժներու մեջ, պիտի հասկնան, որ այդ հարվածները երկնքի Աստուծմե իրենց վրա գուկա։ Եվ գիտեք, ընդհանրապես սիրելիներ, Եվ որ մեկը թիմացինեն չկարողանա վրեժ լուծել, եւ որ տեսնե, որ ինք թիմացինեն ավելի դգար է, ինչ կսկսի ենել? Հայոյել։ Ով որ սկսի հայոյել, ուրեմն ինչ է ինք? Դգար։ Դգարներն է, որ գայոյեն։ Եվ որ պամը չես կրնարնել, եւ դգար ես, ինչ կնես? Կսկսիս հայոյել։ Ասիկա լավ իմացեք։ Այստեղ մարդը մի տեսնե ինքզինք ինչ Աստուծո թիմաց, անզոր, ով ես մարդ, ով ես հողեղեն արարածք, և որովհետև բիդի սիրելներ չուզեն ապաշխարել, որովհետև բիդի չուզեն խոնարիր դիրոջ թիմաց, և քանի որ չեն կրնար պամ մնել Աստուծո, Եվ քանի որ իրենց բաշտած ներնալ պամը պիտի չգրնանել, ոչ տեղ ու թարման պիտի դա իրենց, ոչ մեկ բան վրեժ պիտի գրնա Աստուծմել լուծել, հետևաբար այնքան չարությամբ լեցված պիտի լան, այնքան խավարած պիտի լան, չմոռնաք խավարը միշտ, այնքան խավարած պիտի լան, հակառակ որ գիտության թարու մեջ պիտի լան, երևակայեցեք, եթե գիտություն այսօր զարգացած է, Հիսուսի կալուստեն առաջ դեր ինչեր պիտի լան, բայց սիրելիներ այդ գիտությունն անգամ իրենց ունեցած ոչինչի պիտի վերածվի եւ քանի որ պիտի չկարողանան ովևէ մեկ ցեվով վրեժ լուծել Աստուծմե, պիտի սկսին ինչ ունել հայոյել։ Եվ անցնող շաբաթ ցեզի սիրելներ, որ հայոյությունը նշաններեն մեկն է վերջին ժամանակներու։ Գիշեք, չէ՞։ Ցեզի ընթերցեցի Բողոս Արաքյալի իր աշակերտին Դիմոթեոսի գրած նամակեն անպայմանորեն սիրելներ բացեք եւ գարտացեք դուննալ, բայց ես ցեզի մա գարտամ երկրորդ Դիմոթեոս երրորդ գլուխ առաջին 5 համարները երկրորդ համարի մեջն է որ հայոյանքի մասին խոսի, բայց ես 5 համարները պիտի գարտամ լավ լսեցեք
Սա եւս սկիցիր թե վերջին օրերուն դժվար ժամանակներ պիտի կան։ Որովհետև մարդիկ պիտի դառնան անձնասեր։ Բամը գիշեցնեմ էզի, այսօր այդ վիճակի մեջ ենք, եւ օրը մարդը ինչ կդառնա անձնասեր։ Եվ տեսեք սիրելներ, ինչ կսորվեցնե մեզի աշխարհը, անցիդ մասին սորվեցուր։ Ամեն ինչը self, անց։ Ամեն ինչը քո անցդ։ Շարունակությունը երկրորդ բառը, տրամաբաշտ։ Հիմա այո ասեք։ Ամպարդավան։ Հբարդ։ Երանիոսը լար մերկույրը։ Հայոյիչ։ Գրեսնեք, հայոյիչ։ Ձնողներու անհնազանդ։ Աբերախտ։ Սրբությունները ոտնագողող։ Դմարտի անկուտ կնշանակե, հաջորդ բառ, անկուտ, չարախոս, անհանդուրժող, թաժան, փարիին թշնամի, մատնիչ, անբատկար, կորոզ, ավելի հեշտանքը սիրող կանզ Աստված, երևութաբես Աստվածաբաշտ են անոնք, բայց խորքի մեջ չեն հավատար Աստվածբաշտության զորության։ Սիրելներ, եւ որ այո գսեիք, հանգարց ծեր ցայները մարեցան։ Գիտեք ինչու։ Որովհետեւ Հիսուս մեզ իսավ, ով որ ցեզ մե ամեղ է թող առաջին քարն է։ Եվ ամենքս սկացինք, որ ասիկա ուրիշներուն համար այո գսեինք, բայց տեսանք, որ ասոնց մեմ շատերու մեջ մենք ալ գանք։ Եվ այսօրվան հոգևոր սերդողությունը գուզեմ ավարտել, ճիշտ վերջին խոսք ուղելով նախ իմ անձիս, նաև ցեզ մե յուրաքանչյուրին։ Մենք սիրելներ գրնանք հիմա Փարիսեցին նման ասել. Փառք ես Աստված, ես այս աշխարհի երկրավոր մարդոց պես չեմ գահավադամ քեզ։ Ես չեմ ուրանար քեզ, փառք Աստծո։ Գրնանք ասել, որ դեր Աստված ես չեմ հայուեր քեզի, մեղայի Աստծո, մեղա։ Գրնանք ասել։ Գրնանք ասմարտոց պես ասել Աստված բային ասել, որ դեր Աստված ես այս մարդոց պես չեմ, քազանին չեմ երկրպակե, չէ։ Բայց սիրելներ, ամեն օր մենք այս մարդոց մե ավելի եւ նույնքան նույն մեղքերը կգործենք։ Եվ գուզեմ ավարտել լրջությամբ որբեսի մտածեք, ցեզի ընթերցելով Հռոմայեցիներու նամակի երկրորդ գլխու Բողոս Արաքյալի հետևյալ հատվածը։ Երկրորդ գլխու 1-ին մինչև 8 համարները պիտի կարդամ եւ գավարտեմ։ Ուստի արդարացում չունիս տուն, ով մարդ, թուն որ ուրիշները գտադես, որովհետև ինչ բանով որ ընկերդ գտադես, ինքզինքդ գտադաբարդես, քանի որ նույն բաները թունալ գործես, թուն որ գտադես։ Որովհետև գիտենք թե Աստված ճշմարիտ թադաստանով պիտի տադե անոնք, որ այսպիսի բաներ գնեն։ Արդ, ով մարդ, այս խոսքը Բողոս Արաքյալ գրած է ինձի համար եւ ցեզի համար, բայց նախ ինձի։ Արդ, ով մարդ, թուն որ այսպիսի բաներ ընողներ գտադես, բայց թուն ինքդ նույն բաները գնես, գխորիս թե թուն Աստուծո թադաստանեն զերծ պիտի մնաս։ Գխորիս ով իմանցս։ Գամ գարհամարես անոր անչափ քաղցրությունը, ներողամտությունը եւ համբերադարությունը, երբ գիտես որ Աստուծո քաղցրությունն է որ քեզ ապաշխարության կբերե։ Քու գարձրությանդ եւ չզղջացող սրդովդ միայն փարգություն է որ գտիզես քեզի համար, երբ փարգության օրը կա եւ Աստուծո արդար թադաստան հայտնվի, որովհետեւ Աստված յուրաքանչյուրին պիտի հատուցանե անոր կորձերուն համաձայն։ Հավիտենական կյանք պիտի դա անոնց, որոնք բարի կորձերու մեջ հարադևելով փառք ու բադիվ եւ ամահություն կփնտրեն, իսկ փարգություն եւ զայրույթ պիտի վերաբայի անոնց, որոնք հագարագութենե դարված չեն հավանիր ճշմարտության, այլ անիրավության մեջ կմնան։ Այս մասին մտածենք
որպես քանի որ դեր ուշ չէ, քանի դեր ապաշխարության ժամանակ է, որպեսի օրը չկա, որ սիրելներ ես կամ դուք մեր լեզուները խածնենք ու վայ գարտանք։ Ամեն։ Աղոթենք իրարու համար, աղոթենք հիվանդներու համար, աղոթենք աշխարհի խաղաղության համար, աղոթենք մեր հայրենիքին համար եւ ծեր ընտանիքներու զավակներու ապաշխարության համար։ Աղոթենք սիրելներ։ Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ով իմ դերս Հիսուս Քրիստոս, գիտեմ որ մեղավոր անց մնեմ, ուստի քո արջևդ կխոնարհիմ եւ քո ներողամտությունդ կխնդրեմ։ Գահավադամ որ իմ փոխարենս տուն անեցքի դակ մդար ու խաչապայտին վրա կամվեցար ու իմ մեղքերուս համար տուն մերար, որբեսի քո մերնելովդ ես կյանք ունենամ։ Երրորդ օրը մերելներեն հարություն արիր ու զիսալ քու հետդ հարուցանեցիր իմ մեղքերուս մերելուտենեն։ Ինձի շնորելով մեղած թողություն։ Այս բահուն ես կաշխարեմ։ Գզղճամ իմ մեղքերս, անօրենություններս ետ կդառնամ ու կխոստովանիմ զանոն քու արջևդ եւ կհրավիրեմ քեզ, որ իմ սրտիս ու կյանքիս մեջ կաս։ Բժշկես խոցված սիրտս ու հոգիս, ազատես իմ մեղքերուս եւ դրդմության ասկաբանքներեն եւ առաջնորդես զիս դեպի հավիտենական կյանք։ Գուզեմ միայն քեզի վստահիլ ու քեզի հետևիլ, քեզ հայտարարելով, որպես իմ դերս ու փրկիչս։ Հավիտենապես գործնապանեմ քու սուրբ անունդ։ Ամեն։ Մեղավորած մեղավորա թարց բրգություն թարց բրգություն դերվորմյա Իշյադեր եւ ողորմյա Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն Հայր մեր որ եկիս
արկայություն քո երիցին գամքո որպես երգիս և հերգրի սաղաց մեր հանավազոր դուր մեզ այսօր թող մեզ զբաղվիս մենք որպես եղնենք թողում մերոց բարդաբանած և մի դաներս մեզի փորձություն Զիքոյե արքայություն և զորություն և փառք Հավիդյանը Սավիդենից ամեն օրտնյալ գեղերուկի շնորհացն սրբոքվույն երթայք խաղաղություն և Տեր Հիսուս Քրիստոս եղիցին ցեզ ընդ ամենեսյանդ ամեն Աստված ցեզ յետելասիրներ ամփորձանք ցեր դուներ հասնիկ